Կասեք, առավտրից գոհ եք։ Չէ, շատ դժգոհ ենք, մարդ չկա։ Ես առավոտից եկել եք, մի կտոր բան եք ծախել, հլա դուք կանգնեք մի 10 րոպե, տեսեք մարդ մտնում է, բացարձակ մարդ չի մտնում։ Ու մենակ ես չէ, լրիվը, նա եք սա, ազատ, ոչ մեկն էլ մարդ չկա։ Եթե ասենք անցած տարվա համեմատ ասենք կարելի էր 10-15 կտոր, այս տարի ասենք 5-6 կտոր։ Գոհ չեն, քանի որ ասենք մեծածախ առևտրի կենտրոնները եւ կատարում են հատավաճառներ, այստեղ արդեն գործը լրիվ իջել է, նստել է։ Անցած տարի ավելի լավ էր։ Այս տարի թույլ ավելի։ Նստենք խաշբարեն դուցում ֆուտբոլ ենք նայեմ ուզում նասիրում, հետա մեր գործը, ու նստած սարմ ենք, որ առավտրանում ենք չենք սարճա։ Կսեք գոհ եք առավտրից։ Ոչ, շատ ավատ վիճակը, երկրի վիճակը ավելի ավատ, դեպի գնում ավելի վատն են գնում։ Առավտրից ոնց կարող են գող լինել։ Այսքան գալիս եք, նայեմ եք, հլի մի հատ նայեք, այս տարի ծենծերը մարդ հայր եւ առավտուր անող մարդ եք տեսնում։ Մարդ չկա, որ գոնե ասես, վայ, այսօրվա դրությամբ քո կարող այսօրվա մի փոքր մի բան վաճառես, քո գոյությունդ պահպանես։ Ուր մնաց թե մտածես, որ այսօրվա դրությամբ շրջանառության հարկի մասին են օրենք մտածում, որ ժողովրդի մտամտի ժողովրդի վիճակը կարգավոր են։ Այս ժողովրդի վիճակի կարգավորումը օրերով բան չենք վաճառում, օրա կարի մասին օրն է։ Առավտուր չկա։ Բարապսարակ, մարդ չկա քաղաքում։ Օրը մենք ասենք մի 3-4 կտոր վաճառած թե չվաճառած, այս է վիճակը։ Քանի ապրանք եք վաճառում օրը։ Հիմա միջև չենք վաճառել, հլը հարթ չետո չգիտեմ ինչ կլինի։ Լավ է եկել եք, այս ապարատը վերցրեք, բաժիններին նստեցեք ամեքդ մի կես ժամ։ Մի ժամ նստեցեք, հետո տեսեք, վաճառողներն են, ըստ է ուրիշ մարդ չկա։ Գործ չկա, ջան, դատարկա յարմարկին։ Ոչ գործ են կան, ոչ ման։ Իսկի տեղը փող չեն կարողանում հանել։ 3 օրվա 24, 25, 26 առավտուր չի եղել։ Չի, չկա։ Սա մի կատաստրոֆա է, ոչ թե չգիտենք, է ինչ կլինի հետո։ Շարժ չկա, նույնիսկ դուք մարդ նկատում եք։ Հա, մի բանար գոնե մի բան ծախած կլինի։ Շատ թույլ է, ինչ ակտիվության մասին է խոսքը, ակտիվ չի, շատ վատ է առավտուրը։ Ցանկացածի հագնեք, իրանց 5 շորեր, 5 կոշիկներն են հագնում, դրա համար էլ առավտուրը շատ նույնիսկ կարող եմ, չնայած շատերն ասում են 70% սահանքում ապրած, բայց դե ես կարող եմ ասել, որ միջի 85% սահանքում առավտուր է։ Ու ես որպես արտադրող եմ պատասխանում ու որպես ներկրող։ Անցած տարվա համեմատ կարող եմ տոկոսային հարաբերությամբ ասել մի 20% է անկել։ Հա։ Իսկ այս տարի ընդհանրապես դու պատկերացեք, այս սեզոնում մարդիկ չեն կարողանում միատ վաճառել։ Մի հատ վաճառել, որ կարողանան իրանց կենցաղային հարցերը լուծել։ Վատ վարկածու չեն եղել, վարկերի ժամանակին տվել են։ Չի աշխատում, խնդրեմ, կարող եք նկարել, հեսա, տեսեք, շղթաները կա, հլը նույնիսկ արմատուրաները կա։ Հիմա տեսեք ինչի ա վերածվել։ Բնականաբար հիմա ավելի թույլ է, տարից տարի, ոնց որ վիճակն ա, դրությունն ա լրջանում, նաց էլ առավտուրը։ Ժողովուրդ չի մնացել, սա գնացել են, հիմա մնացել են ցածր խավերը, նրանք էլ չեն առնում, ոչ մի բան։ Էդ ա պատճառը, ուրիշ պատճառ չկա։ Տարին տարվա վրա շատ վատանում ա, շատ ա վատանում, չգիտեմ պատճառը ինչն ա, գուցե կառավարությունն ա մեղավոր։ Ես համոզված եմ, որ կառավարությունն ա մեղավորը, որովհետև պիտի պայմանները գոնե բարելավեն, ստեղծեն նորմալ պայմաններ, որ մարդիկ ձգտեն, կարողանան գան ինչ-որ բան առնել, մարդիկ չեն կարողանում, հասարակ սնունդ են հասցնում, լավագույն դեպքում, էդ էլ մինիմումի մեջ, էլի, ուր մնաց, որ գան իրանց ինչ-որ ճոխություններ թույլ տան, ինչ ասեմ։ Ամանորի հետ կապված ակտիվություն չի նկատվում այդ հատվածում։ Համեմատած մնացած տարիների շատ ավելի վատ է։ Ամանորն էլ ոչինչ չի փոխում, ամանորը ոնց կփոխի, եթե պոպոկի կիլոն արժի 10-ից 15 000 դրամ, ինչի մասին է խոսքը,
թող կարճ ու կոնկրետ դնեն փակեն, ասեն ոչ ամանոր արեք, ոչ արեք, ոչ օգտվեք, թողեք փախեք երկրից։ Էդ ա մնում։ Ինչ ունենք, չունենք, հավաքենք ու գնանք։ Վսյո։ Սխառում ենք, ոչ մի գործ չկա, Ազիր ջան։ Սպասում ենք։ Օրից օր։ Չկա, գործ չկա։ Շաբաթվա կտրվածքով կա, ինչքան կտոր եք վաճառում, քանի կտոր ապրանք։ Մի ամբողջ շաբաթվա մեջ երկու կտոր։ Կարող ա լինի, կարող ա չլինի, եթե չկա։ Շատ վատ ա։ Սպասում ենք գալիքին, բայց չկա։ Ոչ մի բան։